Այ մեծամիտ տիկին, չնայած դիմել եմ ձեր բանդայի բոս Քոչարյանին, որ ձեզ լրացնի, սակայն երկու բառով ուզում եմ ասել, որ դուք Ստեփան Գրիգորյան, կամ արդ որ դեռ մտածում է, որ ինքը բարի համբավ ունի, լավ ասենք ջանդամը Գյոր մարդ հայելի, կարա գտնվի ստրեսի մեջ ու գրկախառնվի բարեխիղճ մոլորությանն ու բադենում դեղին թումբանով մշակութային միջոցառումների մասնակցի և օդից կայֆեր ստանա, բայց որ սույն մերժված և համընդհանուրի ատելությունը վայելող պարոնը սպառնում է դատական հայցով լրացնել իրեն քաղցր խոսքերի հասցեատիրոջը, ծիծաղելի է։ Հետգրություն 1. Ենթադրություններ անելու սիրահար չեմ, բայց այս դեպքում պետք է անեմ։ Կարծում եմ Բոթասի սիրահար պարոնին խիստ անհանգստացրել է ոչ թե իր Բոթասների մեծ կամ փոքր լինելու հանգամանքը, այլև 100 միլիոն գումարի չափը։ Հետգրություն 2. Ու երբ տարիներ առաջ Եվրախորհրդարանում Զարուհի Փոստանջյանը երկրի նախագահի աթոռը զբաղեցնող խամաճիկին մեղադրեց խաղամոլության մեջ, նրա բարի համբավը մնաց անխախտ և դատարան դիմելու անհրաժեշտություն չառաջացավ։ Իսկ այսօր նա չգիտես, թե ինչու ակլորացել է, ու դա այն պատճառով, որ չի ենթարկվել պատշաճ քրեական հետապնդման, քրեական արդարադատությունը պետք է ի վերջո դուրս գա լեթարգիական քնից կամ կեղծ մահի և ցույց տա իր իրական ուժը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2016-ից 2020 թվականներին միլիարդավոր դրամներ է նվիրել տարբեր կազմակերպությունների, այդ թվում Վահե Հակոբյանի կնոջ ՀԿ-ին և Սուրիկ Խաչատրյանի Լիսկայի հիմնադրամին։ Հանքարդյունաբերության հսկայի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ-ի գործունեությունը անմասն չի եղել ինտրիգներից և աղմկահարույց պատմություններից։ Վերջին աղմկահարույց պատմությունը կապված էր ՊԵԿ-ի բացահայտման հետ։ ՊԵԿ-ի նախագահ Ռուստամ Բադասյանն օրեր առաջ հայտարարել էր, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲ-ում նախկին տնօրեն Մհեր Պոլոսկովի պաշտոնավարման ժամանակահատվածում գործել է կոռուպցիոն սխեմա, որի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 15 միլիարդ 17 միլիոն 640.469 դրամի վնաս։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանն այսօր ԱԺ ճեպազրույցների ժամանակ պարզաբանել է ինչն ինչոց է։ Խնդրո առարկա կոմբինատն իդեպ խոշոր հարկատու լինելուց զատ նաև աչքի է ընկնում ոչ առևտրային իրավաբանական անձանց հիմնադրամներ, հասարակական կազմակերպություններ, տրամադրված նվիրատվություններով կամ այլ ձևով կատարված անհատույց օտարումներով։ Հիշեցնենք, որ կոմբինատը, որի ադմինիստրատիվ տնօրենը 2014-ից 16 թվականներ, գլխավոր տնօրենի առաջին տեղակալը 2016 թվական, ՓԲ խորհրդի անդամներից մեկը 2018-ից 2021 թվական Վահե Հակոբյանն էր, 2016 թվականին 2 միլիարդ 254 միլիոն 839 հազար դրամ է փոխանցել տարբեր թվով 21 ոչ առևտրային կազմակերպությունների, որոնցից է նաև կոմբինատի ինքից գործող համանուն բարեգործական հիմնադրամը, որին փոխանցվել է ամենախոշոր գումարը 659 միլիոն 800 հազար դրամ։ Նկատենք, որ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահը եղել է Վահե Հակոբյանը։ ԶՊՄԿ ՓԲ-ի արհեստակցական կազմակերպությունը կոմբինատը հաշվետու տարում փոխանցել է 193 միլիոն 450 հազար դրամ, Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանին պատկանող համանուն բարեգործական հիմնադրամին փոխանցվել է 5 միլիոն դրամ, Վահե Հակոբյանի կնոջ Էլիզաբետ Պետրոսյանի նախագահությամբ գործող հանրային դիվանագիտություն ՀԿ-ին 410 միլիոն դրամ, Սերժ Սարգսյանի հիմնադրած Լույս մշակութային գիտական կրթական հիմնադրամին 600 միլիոն դրամ։ Նկատենք, որ Հայաստան համահայկական հիմնադրամին մյուսների համեմատ նկատելի քիչ գումար է փոխանցվել 168 միլիոն դրամ, Սյունիքի մարզի շախմատի ֆեդերացիային, որի նախագահը նույնպես Վահե Հակոբյանն է, փոխանցվել է 26 միլիոն 400 հազար դրամ։ Հաջորդ տարում 2017 թվականին, երբ Հակոբյանն արդեն մարզպետ էր, այս պաշտոնում վերջինս նշանակվել է 2016 թվականի հոկտեմբերի 6-ին, հիշյալ կոմբինատը նկատելի մեծացրել է նվիրատվությունների փայի հանված գումարը, որը կազմել է 2 միլիարդ 960 միլիոն 595 հազար 552 դրամ, և ինչպես նախորդ տարի 2017-ին էլ ամենամեծ նվիրատվությունը 945 միլիոն դրամ ստացած կազմակերպությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ բարեգործական հիմնադրամն է։ Հակոբյանի տիկնոջ հիմնադրամին փոխանցված նվիրատվության կամ անհատույց օգտագործման հանձնված դրամական միջոցների չափը նույնպես նկատելի մեծացել է, կազմելով 435 միլիոն դրամ։ Այսպիսով, միայն երկու տարում ԶՊՄԿ-ի հետ ի պաշտոն է կապված Հակոբյանն իր կնոջ ՀԿ-ին փոխանցել է մոտ 850 միլիոն դրամ, 26 միլիոն 400 հազար դրամ էլ ստացել է Սյունիքի մարզի շախմատի ֆեդերացիան, որի նախագահը, ինչպես նշեցինք, Հակոբյանն է։ Վերջինիս մարզպետ եղած ժամանակ ստեղծված պետական ՀՀ Սյունիքի մարզի զարգացման և ներդրման հիմնադրամին 2017 թվականին փոխանցվել է 335 միլիոն դրամ, իսկ ահա օնկոլոգիական, հեմատոլոգիական և այլ ծանր հիվանդություններով տառապող երեխաներին օգնելու նպատակով ստեղծված Նվիրիր կյանք հիմնադրամին, այն հեղափոխությունից հետո դադարեցրեց իր գործունեությունը, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի պատվավոր նախագահներ Ռիտա Սարգսյանը, փոխանցվել է 1 միլիոն դրամ։ Հաշվետու տարում նվիրատվություն, նվիրաբերություններ կամ այլ ձևով կատարված անհատույց
օտարումներ է ստացել թվով 20 կազմակերպություն։ Civic GT-ում ուսումնասիրեց նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ բարեգործական հիմնադրամի 2018 և 2019 թվականների գործունեության հաշվետվությունը, երբ Հակոբյանն այլևս մարզպետ չէր։ Պարզվեց, որ ԶՊՄԿ կոմբինատի կողմից նույնանուն հիմնադրամին արված նվիրատվությունների չափը նկատելի աճել է։ Մասնավորապես, ԶՊՄ կոմբինատի կողմից նույնանուն հիմնադրամին արված նվիրատվությունների չափը նկատելի աճել է։ Մասնավորապես, Սույն հիմնադրամը 2018 թվականին կոմբինատից ստացել է 4,376,695,422 ՀՀ դրամ նվիրատվություն, իսկ 2019 թվականին 3,796,522,410 դրամ։ Ուշագրավ է, որ հիմնադրամը 2020 թվականին ևս խոշոր նվիրատվություն է ստացել ԶՊՄԿ կոմբինատից։ Համապատասխան հաշվետվության մեջ նշված է, որ հիմնադրամը ստացել է 4,582,513,338 դրամ նվիրատվություն և 1,200,000,000 դրամ փոխառնություն։ Նշենք, որ հիմնադրամի կառավարիչը կոմբինատի վարչական դեպարտամենտի ղեկավար Հակոբյանի մտերիմ Զարուհի Տոնապետյանն է։ Հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ և նաև Քաջարանի քաղաքապետ քրեական հետապնդման ենթարկվող Մանվել Փարամազյանը, նրան հիշեցնենք, մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով խարդախության, նոժանդակելու կամ կազմակերպելու, կաշառք ստանալու և ընտրողներին կաշառք տալու, ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտումը կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելու համար, հարկ է գնալ ԶՊՄԿ-ից նվիրատվության անվանտակ արտահոսած միլիարդների հետևից և պարզել, արդյոք դրանք ծառայեցվել են իրենց բարեգործական նպատակներին, թե ընդունված կարգի համաձայն լցվել են ոմանց գրպանները կամ նստել բանկային հաշիվներին։ Հետգրություն. Ընդունված է կարծել, որ նմանատիպ խոշոր փոխանցումները բարեգործության կամ նվիրատվության անվանտակ փող լվալու անշարժ և ապահով սխեմա են, որին դիմում են և այն մեծ փողերի հետ գործ ունեցող կազմակերպությունները։ Հեղափոխությունից հետո մամուլում հիշեցնենք, քանիցս գրվեց տարբեր կազմակերպություններից խոշոր փոխանցումներ ստացած որոշ հիմնադրամների զեղծարարությունների, այսպես ասած հիմնադրամային շուստիրությունների մասին։ Մասնավորապես, Վահե Հակոբյանը հիմնադրամների միջոցով ֆինանսավորել է կնոջն ու բիզնեսները վերնագրով փաստերի ստուգման հարթակը, ժամանակին անդրադարձել էր իր աշխատանքային գործունեության զգալի հատվածը Սյունիքում ծավալած գործչին։ Ի դեպ, Սույն կոմբինատի վերաբերյալ աղմկահարույց բացահայտումներից մեկն էլ դեռևս նախկինների օրոք էր 2016 թվականի փետրվարին։ Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթում քննվող քրեական գործով բացահայտվել էին խարդախությամբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓՄ ընկերությունից առանձնապես խոշոր չափերի շուրջ 73 միլիոն դրամի վառելիքի հափշտակությունը, դրա մեխանիզմը, առերևույթ հանցագործություն կատարած անձան շրջանակը։ Սույն գործով մեղադրանք էր առաջադրվել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓՄ ընկերության ավագ ենթակարգավարին և նրա անմիջական ղեկավարին, ընկերության ներքին ավտոհավաքակայանի պետին։ Խրամորդում այս պահին հանգիստ է, խաղաղապահները վստահեցրել են խնդիրը 2-3 օրում կլուծվի, Հունանդ Հադևոսյան։ Արցախի ՆԳՆ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունանդ Հադևոսյանը, անդրադառնալով 3 Ասկերանի շրջանի խրամորդ համայնքից ստացված լուրերին, հայտնում է, որ 3 ռուսական խաղաղապահ առաքելության կոնտինգենտի բանակցություններն ադրբեջանական կողմի հետ որոշակի դրական ազդեցություն են ունեցել։ Կեսօրից հետո բարձրախոսով գյուղը լքելու բարբաջանքները չեն հնչել փոխարենը 2 անգամ, Խոջալույի, Շինցու ջարդերի մասին մուղամ են հրամցրել։ Խաղաղապահները վստահեցրել են, որ այս խնդիրն առաջիկա 2-3 օրերի ընթացքում կլուծվի։ Հիշեցնենք, որ փետրվարի 16-ից սկսած ադրբեջանական կողմը շփման գծի խրամորդ ակնա աղդամ հատվածում մի քանի անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, կրակել դաշտավայրում աշխատող տրակտորիստի ուղղությամբ, այնուհետև հաջորդ օրը գյուղացիներին բանավոր զգուշացրել են լքել տարածքը։ Անհաջող այս փորձերին հաջորդել են բարձրախոսով կոչերը։ Այս պահին հանգիստ է գյուղը, գյուղը շարունակում է ապրել իր առօրյա հոգս և գործով։ ՆԳՆ ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի ծառայողները մշտապես կապի մեջ են խրամորդցիների հետ և վերահսկում են օպերատիվ իրավիճակը, նշված է Facebook-ում արված գրառման մեջ։